Մշո դաշտերով, երգերով, գորանիներով եկան, անջատ, խումբ, վարդանանց կողմերով եկան, հայրենի եզերքի հոշոտված քարտեզներով, հոգևոր քարոզներով, պարականոն թղթերի ճշմարտություններով, ու նորից արթնացավ նիրհած, այսպիսի սերունդ եղավ, այսպիսի սերունդ դժվար թե կրկնվի ասքը, և ռանչվարների ու զորավարների կանչը ղողանջեց հայոց լեռներում, ու խմբեր կազմողներից մեկը մատնացույց արեց առակացի այս ավետումը։ Երեքն են, որ գեղեցիկ են գնում, և չորսն են, որ գեղեցիկ ընթացքում են։ Ընթացք, որի սկիզբը տասնամյակներ առաջ մեզ անդորրից հանած երթվյալ ջանքն էր, և հրապարակը դարձավ հերոսապատումի ավետարան և շեփոր հնչեց։ Խոսքերի մեջ մի հոշոտված քարտեզ ու մեր դեմքը տեսանք, մեր դեմքը մեր էպոսի մեջ, ավարայրում, սարդարապատում, թուրքեծակին նորեն հնչեց ցասման լեռներից, ումն է ասացինք այս նշխար երկիրը, նոյի տեսած որդատունկով, ումն է ասացինք և սիրո քաղցրությամբ նայեցինք իրար աչքերի մեջ, ու ձեռքերի անտառով զորք կազմեցինք, ումն է ասացինք այս նշխար երկիրը զորք կազմեցինք ու բարձրացանք լեռները, սահմանասյուներն ու մեր ներսը տնտղեցինք, բարձրացանք իշխանաբար, հպարտ, այրորեն զուսպ ու զինվորաբար և տիրոջ օրհնությամբ։ Ես չասացի, որ դուք չեք չարչարվի, ես չասացի, որ դուք չեք տանջվի, այլ ես ասացի, որ դուք կհաղթեք։ Կրակոցներ մի փնտրեք, մի առանձնացրեք անուններ, ըստ օրացույցի տարեթվերը զուր մի դասեք կողքի, մեկ է, ետ ու առաջ ենք ընկնելու, համբուրենք հեռացածների ճակատներն ու մխիթարվենք նրանց արքայական երթով և հավաքենք թափառական նոտաները պատմության համար։ Տուն դրի անընդհատ պատրաստլըց, անընդհատ աչքդ այդ պագոտի մեջ։ Հենց պատրաստ էի, դեմեք։ Ինչ հենց պատրաստ, նախ գնաց, հետո գրագեցի։ Դու ավելիավա մի մագորից Հերավորություններ պետք է չափեն, գուցե հերոյալ սնարյադը չի հասնելու։ Դու առակ բիլի այդ հերավորություն չապած պիտի լակ նախ կան տանգը դուրս կա։ Մուխը կար, ամեն ինչը կար, էստի որ այդ տանգը մերն է, Բերի այդ մուխը կար, կչապես, պատրաստ կգենաս, դուրս կուկա կխպես։ Ահու ջան, պետք է տանք լինի, իրա բարձրության վրա է կույր բար։ Լավ, եթե այդպես է, ինչու և որ մտավ անդել, ինչու չչապեցի։ Ինչու և որ մտավ այդ փոս, ինչու չչապեցի։ Դա չապելը էլեկտրոն կերպով չի վերինքը։ Ես գիտեմ ինչպես է, երբեղեսեմի պես, իսկ այդ տանգը մինչև որ մտավ այդ փոսը, ինչքան ժամանակ անցավ։ Դուն բերի երտաս կանից բերի ազգետ այդ պարոտի մեջը լա։ Ռազմական իմաստը ինչ է, այս քակատները որ կրավեցինք, շատ կարևոր են, որպեսզի պաշտպանենք մեր շրջանը, որպեսզի չի ռմպգործեն, թեև դակավին կրնան գոր ռմպգործել մյուս ուղղության վրա, չափազանց կարևոր թիրքեր կուտա մեզի, հոգեբանական իմաստով նորեն կարևոր է, քամաշրջանի ժողովուրդ և մանավանդ մեր զինվորները ավելի քան երբեք ինքնավստահ են, փորձառություն ունին, գրիվի փորձառություն ունին, այս վերջին ամիսներուն շատ բան շահած են այդ իմաստով և ավելի քան երբեք ուժեղ ենք, տեխնիկա կրաված ենք, թանգեր, մանավանդ թանգեր, բազմաթիվ, այսինքն լավ է, գուսամ որ գազդեի նաև ամբողջ Արցախի հոգեբանության վրա և ամբողջ հայերու հոգեբանության վրա, ինչպես կտեսնես ամեն դեղ ուր գերտաս վանք մկա, հայկական հոյասիկը, ամեն մեկ քյուղ որ մտնես կտեսնես որ իսկապես
հայկական հող է։ Գամայական սահմաններ, որ կձեցին 1921 թվականին, ոչ մեկ գաբունին իրականության հետ։ Մենք վերահաստատենք իրականությունը մեր զենքերով, դժբախտաբար։ Լավ գլար, եթե ազգները հասկանային, որ լավ, իրականությունն է, ընդունեին եւ ասեին լավ, ցեզի է վերջ։ Հայաստանը եւ Հայաստանի ժողովուրդը պետք է հասկանան, որ պատերազմի մեջ ենք, լուրջ է բաց պատերազմը, մեր բոլոր ուժը պետք է զորաշարժել այս պատերազմի համար, որովհետեւ շուտ վերջացնենք։ Ինչքան գամած աշխատենք, այնքան երկար բիլա, այնքան դժվար բիլա, այնքան զոհեր բիլանք, պետք է հիմա մեր ամբողջ ուժը տնենք աս կորձի մեջ, հաղթենք ու վերջ։ Խաղաղություն բիլա միայն մեր հաղթանակով։ Անկարելի է խաղաղություն տեսնել առանց մեր հաղթանակի։ Հետո շարունակենք մենախոսել հավերժության առաջ, աշխարհի խաչմերուկներում, մենախոսենք երկիրը պահելուց առաջ ու հետո։ Ծնվեցի մի երկրում, ուր դարեր շարունակ հաղթանակների մասին են խոսել եւ դարեր շարունակ պարտվել։ Այն ժողովուրդը, որ ինձ շունչ ու հոգի տվեց, զորավարներ ծնող ժողովուրդ էր։ Ծնում էր զորավարներ ու նվիրում այլ ժողովուրդների, այդ ժողովուրդներն էլ բանակներ ծնող ժողովուրդներ էին։ Պարտվող ժողովրդի ծնած զավակները մեծ հաղթանակներ պարգևեցին բանակներ ծնող ժողովուրդներին։ Մյուրատ անունով մի հայորդի մեծն Բոնապարտի աջ ձեռքը դարձավ եւ հանդգնեց թագավորել այդ երկրում։ Ծով չունեցող երկիրը ծովակալներ, թագավոր չունեցող երկիրը թագավորներ պարգևեց հարևաններին։ Զորավարները պատմություն էին կերտում աշխարհի համար, իսկ Անդրանիկ անունով զորավարը, որ խենթություն ունեցավ զորավարել իր երկրում, մնաց մենակ, մնաց անբանակ։ Անբանակ Անդրանիկ Օզանյանի հաղթանակները ընդամենը հայ ժողովրդի արժանապատվությունը փրկելու հուսահատ փորձեր էին, եւ ողբերգությունը, որ այդ հանճարեղ անբանակ եւ ուրեմն չկայացած զորավարի ամբողջ կյանքի ուղեկիցն էր, տարավ նրան անզորք զորավարների երկրից։ Ես ծնվեցի Անդրանիկ զորավարի ողբերգությունից։ Ես դափնեպսակ չեմ ուզում իմ ժողովրդից։ Ուզում եմ, որ բոլորս արևտրական, պոետ, քարագործ, թե հողագետ ուսանենք Անդրանիկ զորավարի ողբերգությունը։ Ես ծնվեցի մի երկրում, ուր պարտվում, բայց խոսում էին հաղթանակների մասին։ Իմ որդին կծնվի մի երկրում, ուր հաղթում եւ պահպանում են հաղթանակները։ Մեր մյուս քայլը դա կլինի դեպի Մարտակերտ։ Սամաղավուզ գյուղն է, նրանից մի 5-6 կիլոմետր առաջ արդեն մեր Մարտակերտն է։ Այդ մարտադաշտը, որը 7 տարի հետևում չէր, շատ կարճ ժամանակում ծնեց ու զորացրեց իր սերունդը։ Մի քանի օր հետո, երբ ոտք պիտի դնեինք ժամ առ ժամ ազատագրված հողին, պիտի ափսոսամ, որ յուրաքանչյուրի անունը չգիտեմ, որ յուրաքանչյուրի պատկերը չի առնված ժապավենին, իսկական հերոսներ են, առանց վերամբարձ խոսքերի, հայրենիք պահող զինվորներ։ Հարկ է, որ տարեգիրը պատմեր եւ սերունդներին փոխանցեր ամեն ճակատամարտի, ամեն անցքի պատմությունը, յուրաքանչյուր հերոսական անուն։ Թող Աստված հաջողի մեր արդար գործը։ Արցախի բանակը կհզորանա այսօրվա փորձով ու այս մարդկանց հետագծով։ Մենք ունենք Մարտակերտից 2-3 կիլոմետրի վրա։ Նախապատրաստվում է Մարտակերտի համար գրոհի վերջին փուլը։ Շարասյունը շարժվում է։ Հունիսի 26-ի գիշերվա անդորին հաջորդում է լուսաբացը։ Դիտակետն է Փափրավանդի։ Սկսվել էր գրոհը հերոստաշտարակի Պուշկիյալի ուղությամբ։ Հարձակումը լայնածավալ էր ու անսպասելի։ Քիչ առաջ թեյող խաղաղ տղաներն արդեն իրենց գործին են։ Լանջը ճեղքվում է հրետանու պայթյունից։ Հրետակոծում է եւ թշնամին։ Հաղորդիչը ռացիան ձեռքին աշխարից վերացած հրամաններ է արձակում Սամվել Կարապետյանը, Օգանովը։ Նրա կողքին է Ռազմիկ Պետրոսյանը, հայոց պարլամենտի անդամ, շտաբի պետը։ Խրամատում զանազանում են եւ կնոջ պրոֆիլ, իսկական քանդակ ու հանկարծ հնչում է «Ոздух տագնապը»,
նետվում ենք թփուտները, 2 րոպե չանցած հասկանում եմ, որ Սու 25-ը խփվեց ու ճանաչում եմ Ժաննա Գալստյանի ձայնը։ 6:30 րոպեին արդեն բաց էր Պուշկիյալ տարածությունը, ամբողջությամբ բաց է եւ հերոստաշտարակը։ Կարող ենք բարձրանալ։ Մեզ է փոխանցվել Սամվել Օգանովի զուսպ ոգևորությունը։ 20 ժամ տևեց դիրքային պատերազմը։ 7:20 րոպե է, շողում է արևը, շողում է անտեղյակ պատերազմին, իսկ բարձունքի աջ եւ ահյակ կողմերում վառվում են գյուղերը, որտեղ թշնամու կրակակետներն էին։ Սա Փափրավանդն է, վնասազերծվել է նաեւ Բոյախմեդլին։ Մենք տեսանք եւ զինվորավարի վայելեցինք հաղթանակի սեղանը։ Զորակոչով ենք եկել, այո, բայց այն մեր մեջ է։ Նման խոսքերով էին զրնգում բաժակները։ Զրնգոցներն այդ արձագանքվում էին լեռներում եւ նրանց համար, ովքեր լեռներում էլ մնացին։ Ես իմ զինվորների հետ միասին մտանք Մարտակերտ եւ տեսանք, որ Մարտակերտը իհարկե որոշ չափի ավերված է, բայց ապրել կարելի է։ Մարտակերտները ինչքան շուտ կան տիրանան իրանց հարստության վրա, այնքան էլ իրանց օգուտ կլինի։ Ես որ կողմերից եք գալի, մի քիչ պատմեք։ Որ կողմերից գալիս ենք Բալուջայ Ստեփանակերտի կողմից։ Մեր նպատակները są որպեսզի այս սահմանները վերջի գյուղերը ազատենք։ Շուշվա շրջանը։ Շուշվա շրջանը։ Համես կունյա։ Դեր Աստված։ Շատերն են զարմանում, թե ինչու ադրբեջանցիները չեն պայթեցրել Շուշվա Ղազանչեսոս եկեղեցին։ Չեն պայթեցրել միայն մեկ պատճառով։ Այստեղ եղել է զենքի եւ զինամթերքի մեծագույն պահեստը։ Երևի թե մտածել են, որ ազատամարտիկները չեն գնդակոծի եկեղեցին հայկական եւ ահա դուք տեսնում եք գրած կայանքի հրթիռների մեծ պահեստը։ Այս հրթիռները հիմա մեր ազատամարտիկների ձեռքին են եւ կաշխատեն թշնամու դեմ։ Մայիս ամիսը մեր ժողովրդի համար հաղթանակներ ամիս եղել է վերջի մի քանի տարվա ընթացքում Փառք Աստծո։ Մինչ այդ մայիս ամիսը միշտ բեկլխին պայթել է ահավոր ահավիկներով եւ այդ տրադիցիան Փառք Աստծո փոխվեց հատկապես Շուշիով։ Ընդհանրապես Շուշիի հաղթանակը համարվում է վերջի 1000-ամյակում մեր ժողովրդի համար մեծ ամենափայլուն հաղթանակը, ու մեր հաջորդ հաղթանակները արդեն կայացած եւ կայանալիք կայանում են Շուշիի հիմքի վրա։ 1000 փառք այն հայրենիներին, որ ամբոստացան իրենց ճակատագրի դեմ, ովքեր մեր ազգի պատիվը փրկելու հուսահատ ճիգով նահատակվեցին։ Մենք նրանց անունները պեղեցինք, հանեցինք պատմության պահոցներից եւ մեր նորորյա պայքարը իմաստավորեցինք։ 1000 պատիվ մեր այն մտավորականներին, որոնք կեղծ հերոսականությունից քերեցին մեր պատմությունը եւ այն որպես ամոթի, կշտամբանքի եւ վրեժի պատառ մեզ հանձնեցին։ Այսպես եղավ երկիր պահողի հանդիպում առերեսումը իր պատմության հետ։ Եվ առաջին զոհերը, առաջին ձնծաղիկների պես զարդարեցին մեր հայրենիքի արժանապատվության դաշտը։ Այս պատերազմը մեզանից շատ բան խլեց, բայց փոխարենը տվեց արժանապատիվ հայրենիք։ Իր ազգային պատկանելությամբ հպարտ հայի մի տեսակ, հայի այդ տեսակը մեր հաղթանակների պտուղն է, ինքնավստահ, հավատավոր, վճռական եւ լիարժեք։ Զինրանց մեջ ազգային ներուժն է ճչում, Սասունցի Դավիթն է ընթառաջ գալիս, ով ժամանակների մեջ միայնակ կանգնեց թշնամու դեմ հանդիման, մարտնկերը իր ձին էր, եւ ժամանակների մեջ ժողովուրդը էպոս հյուսեց ու փառաբանեց իր միայնակ հերոսի ու միայնակ ձիու սխրանքը։ Մեր դյուցազունը թշնամու զորապետին իր թուր կեցակիով ճիշտ 2.5 է արել մեր էպոսում։ Եվ այսպես մեր էպոս հերոսով
եկանք հասանք 20-րդ դարավերջ։ Ճաշակած եղեռնադժողքը, սարդարապատը, երկրորդ համաշխարհայինը եւ սկսվեց այն, ինչը վաղուց պետք է ավարտված լիներ։ Ազգային ազատագրական շարժում եւ էլի հարցրեցինք, ումն է 21-րդ դարը։ Մեր ժողովրդի ցավից կամեցինք հավատի թուրմը ու օծեցինք մեր զավակներին։ Նրանք, որ կոչված էին եւ իզորու վերանայելու հայրենիքի արժանապատվության քարտեզը։ Հենց նրանք էլ կերտեցին մեր հավաքական ոգու մայրաքաղաք Եռաբլուրը։ Անցնում ես Եռաբլուրի ոգեղեն փողոցներով եւ հպարտությունից սիրտդ ճաք է տալիս։ Ոչ, Եռաբլուրը գերեզմանատուն չէ, գերեզմաններում մահն է իշխում, իսկ այստեղ կյանքը։ Գերեզմաններում քեզ հուսահատությունն է պատում, վախ ու սարսափ, իսկ այստեղ հպարտությունը, արիությունը, հավերժականը, Եռաբլուրը հսկում է։ Ժամանակներն են վկայում, որ մահապարտները ծնունդն էին մահ կամ ազատություն օրինանքի։ Վաղը, մյուս օրը, 1000 տարի անցել, եթե ոսոխը հանդգնի պղծել մեր հողը, դարձյալ նրանց դեմ կելնեն մահապարտները նոր անուններով, նոր դեմքերով եւ վճռականությամբ։ Նրանք են ներկայի ու ապագայի կամուրջը, նրանցով է բացվելու մեր օրը, այժմ եւ միշտ։ Բարձունքը մերն է, տղերքը չկան, տղերքն ավելի բարձրում մնացին։ Դիպան աստղերին, աստղերը հանգան ու մրմուր քսվեց մեր ցամաք հացին։ Շահեցիր երկիր, թե կորցրեցիր, բարձունքը մերն է, տղերքը չկան։ Եվ 2 դար անց հարսանիք եղավ դադիվանքում։ Փորձեմ, մի անգամ էլ ես փորձեմ պատմել այդ մասին, մանավանդ որ անկեղծանալու հիմնավոր պատճառ կարծես թե ունեմ։ Հրամանատար Հովսեփ Հովսեփյանի խոստովանությունն է։ Իրականացավ իմ նվիրական, թերևս ամենանվիրական փափագը, ասում է Կիլիկիացի ընտանիքում ծնված, Ֆրանսիայում մեծացած ու ուսում ստացած Հովսեփ Հովսեփյանը։ Ես ամուսնացա դադիվանքում։ Այսպես ճանապարհները սրբազան մարտատաշտ բերեցին արմատները որոնողներին ու մասունք դարձավ երկրի մերանը։ Եվի պագասել գինվույն, ասեմ մայրն Հիսուս, գինի ոչ ունին, ասեց նա Հիսուս, Դադիվանքի սուրբ կամարների տակ խոսք ասած պարգև սրբազանը։ Օրդություն, գողություն և պարկ հորի որդվոյի վկույն սրպա այժոմի միշտահիտյանը սավիդենից ամեն։ Օրդություն, գողություն և պարկ հոր և որդվոյի վկույն սրպա այժոմ և միշտահիտյանը սավիդենից ամեն։ Այսօր ազատագրվել է մի հայոց հող, որտեղ մեր սրպավայրը կա և որտեղ պսակվում է հայ զիվոր հայ դուստրի հետ։ Սա հայոց բանակի ուխտն է, մայր Հայաստանի և Արցախի։ Սա մեր ամբողջ ազգի ուխտ։ Զոհվողը զոհվեց, ամուսնացողն ամուսնացավ, տարեգիրը, գրողը իր գիրը գրեց։ Որոնման ու անկման ճանապարհին մեզանից մեկը եղետնյա գրչով գրած իր սև գիրքը քարշ տվեց Օմարի ծերպերում, ծանր բզեզի թևաբախումը ունկերի մեջ։ Պատահական մի էջ բացեցի ու շողացող օրվա մեջ մենախոսելու պես կարդացի կամ գուցե լսեցի Լևոն Խեչոյանի ձայնը, իսկ
Ավելի վաղ էլի մեզանից մեկը դեռ հրապարակում շողացող բոցերի ներքո պատասխանել էր մեզանից հետո աշխարհ եկողներին։ Ճակատագիր նահա իր մատներով հողե հեքիաթների ծանոթ դևի նման մեր կոկորդը սեղմած պահանջում է զոհեր մի կում հացի մի կում հողի համար եւ ըստ հրահանգի ինքնազոհաբերում ընտրվում են զոհերն անուն եւ առալեզների կարոտն ուղեղներում ջոկատներ են կազմում ու հեռանում եւ ըստ հրահանգի վանկարկում են իզեն երակներում ցավի աճող ծարավ եւ արդյոք ով եմ ես որ պիտի երազեմ թե իմ աշխարհում կա բնական մահ միայն թե այս քանթած կոչերի տակ իզեն առալեզներ մի խմբվեք իմ առջև եւ դեռ ինձ մի լիզեք դուք ինձ դեռ մի լիզեք իբրև դիակ ես դեռ կատարյալ չեմ նրանք իրենց անելիքը պարագծեցին մերը նրանց վարքը փոխանցելն է կեսարինը կեսարին տալով աստծունը աստծուն դրվագը դարձնելով միտք տեսարանը խոհ աստ հանգչին որպես պատկեր տեսնելով տապանի վրա Տեր պահիր նրան, ով ընկավ երեք մեր բաժին մեծ ու փոքր մարտերում, Տեր պահիր նրան, ով ընկավ հիմա, ով կընկնի վաղը, Տեր պահիր նրան, քո հիշողության պարունակներում եւ տիեզերքի ծալքերում խոր մինչև երկնային բավիռներն անհուն։ Թող պատարակվեն հայերեն լեզվով հոգի առ հոգի, անուն առ անուն մի անանց հիշողություն էլ կա դա դիվանքի գմբեթի տակ արձագանքում էր երգը Իսկ ես մրմնջում էի, Տեր պահիր նրան, Տեր պահիր նրանց, այդ պահերին ազատության հրապարակը տեսա, Մովսես Գորգիսյանին, նրա ազնվական կեցվածքը։ Սուքը հավերժ է, եթե պայքար չկա, մենք միշտ կսքանք, եթե չպայքարենք։ Կեց է ազատ և անկախ Հայաստանը։ Կեց է այն Հայաստանը, որը վաղն է գալու։ Այս ամենը կանոնով է, թե դուրս է կանոնից, ով կհանդգնի պատասխանել, ով կհանդգնի ժխտել, թե մարմինը սիրուց է ծնվում, կամ իլուր աշխարի 1001-րդ անգամ հայտարարել հայտնին, թե աշխարում ինչ-որ բան, ինչ-որ տեղ սխալ է ու շրջված։ Պատասխանը մենք մի երգ ունենք, որ բոլորիս էլ կհերիքի, իրիկնակը դույս է եկալ, տանս երան լույս է եկալ, գիդե սրտես հույս է եկալ։ Այս երգն էլ մարտակոչ եղավ ու հավատավոր դարձրեց մեզ։ Պատմահոր գրությունները քրքրեցինք ու վերապրեցինք առաջին դարում Աբգար արքայի հղումը Աստծո որդուն։ Եդեսիա չքնաղ քաղաքը փոքր է, բայց երկուսիս էլ կհերիքի։
25 տարի առաջ մեր մեջ ապրող արքայի սուրհանդակը դարձանք բոլորս ու արքայական կամքով միաբանության նամակներ հղեցինք աշխարհի 4 ծագերը եւ բանուկ դարձան տուն բերող ճամփաները։ Բայց մեզանից մեկը դեռ 3 ասաց. մենք ամեն օր քնում ենք պատերազմի հետ։ Մեր երազները պատերազմական մղձավանջներից դեռ չեն մաքրվել։ Ամենօրյա ցնցումների, վտանգների զգացողության այս կծիկը, որ կոչվում է հարաբերական խաղաղություն, ավելի անտանելի է, քան պատերազմը։ Մենք ենք ընտրել մեր ճանապարհը, բայց ումն է վերջապես 21-րդ դարը։ Ինչ որ մեկը ձայնեց հեռուներից, սիրո հավատավորինը, նրանը, ով կանաչ ծիլ որպես փարված է իր հողին։ Սա երդվեցինք 25 տարի առաջ, երդվեցինք ուս ուսի, ծով ընդ ծով, երդվեցինք ու սիրո աչքերով նայեցինք միմյանց։ Հետո երկինքը շամփրեց 2016-ի ապրիլյան դավադրությունը ու ամեն բան եղավ ի շրջանս յուր։ Եվ ըստ հրահանգի դարձյալ վանկարկեցինք իզեն, վեր պարզած դար ու դարեր զիգզագված արժանապատվության քարտեզը մեր։ Եվ ըստ հրահանգի ինքնազոհաբերում ընտրվում են զոհերն անուն եւ արալեզների կարոտն ուղեղներում ջոկատներ են կազմում ու հեռանում։ Իսկ առհասարակ որտեղից պետք է սկսել մեր անկախության երթի պատմությունը։ Գուցե Արտաշեսյաններից, Տիգրան Մեծից, Մաշտոցից, Նարեկացուց, թե Մովսես Բաղրամյանի նոր տետրակ որ կոչի հորդորակից, թե ավելի հարմար է Շահամիրյանի ազգի ինքնագիտակցության կրակը բորբոք պահող որոգայթ փառացը։ Գուցե Հովսեփ Էմինի դեգերումներից, Ռաֆուց, Աբովյանից, Նալբանդյանից, օ, երկար ու փշոտ է մեզ 21-րդ դար հասցնող ճանապարհը, նոր հանգրվան բերող հայու ոգին։ Եվ ուրեմն նշանավոր թե աննշան յուրաքանչյուր պատմություն, յուրաքանչյուր անուն, դրվագ, մեր անցած ճանապարհի խտացումն է միտված ապագային։ Երանի նրան, ով կտեսնի երկրի ոստայնը, ուր ահագնանում, թանձրանում, անդիմադրելի է դառնում անկախ ժողովրդի հզոր ազգ դառնալու տենչը։ Այս հորձանքի ու բաղձանքի հպատակն ու տիրակալն են մեր բաժին մեծ ու փոքր մարտերում ապրելու եւ մեռնելու ժամանակը փաստագրած հայոց անկախության նշանակիրները, հավետ բնավորված մեր հիշողության պարունակներում։